Էլեկտրաէներգիան կթանկանա, Ռոբերտ Նազարյանն այստեղ կասկած չունի։ Սակագնի վերանայման արդյունքում որոշակի թանկացում կլինի։ Ինչ չափով, ինչ մեծությամբ, այդ մասին ես այսօր պատրաստ չեմ ասելու։ Հունիսի 9-ին կամ 10-ին Նազարյանի հանձնաժողովը կհավաքվի և կհայտարարի, թե հատկապես ինչքան է բարձրանալու էլեկտրաէներգիայի սակագինը։ Այս գլխից հանձնաժողովը մի բան հաստատ կարող է ասել. սպառողը չի փոխհատուցելու հեծի թանկարժեք մեքենաների և առանձնատների ձեռքբերման համար։ Եվ գործող սակագնում, և առաջիկա սակագնում, այդ չքեղության որևէ էլեմենտ մեր սակագներում իր արտացոլումը չի գտնի։ Սակայն անցած տարի Ռոբերտ Նազարյանը կանխատեսել էր և խոստացել, որ սակագնի բարձրացում գոնե այս տարի չի լինի, ինչ պատահեց, որ եղավ, պարզվում է կանխատեսողը եղանակն է, դոլար-դրամ հարաբերությունը և միջուկային վարելիքը։ Միջուկային վարելիքի գինը ի ուրախություն մեջ չի փոխվել, բայց քանի որ պայմանագիրը դոլարային է, այդտեղ արդեն մենք խնդիր ունենք լուրջ։ Հասարակական բողոքի մասին Նազարյանը ոչինչ չի կարող ասել, նրա գործառույթը էներգետիկան կայուն և անվտանգ պահելն է։ Ես խոստանում եմ ձեզ, մեր ամբողջ ազգաբնակչությանը, դա կլինի ֆիզիկական անձ, թե բիզնեսի աշխարհի մարդ, պետք է ես անեմ իմ գործառույթների շրջանում այնպիսի բան, որ մեր էներգետիկան կարողանա շարունակել կայուն մնալ։ Հանրապետական խմբակցությանը պարզաբանումներ ներկայացնելու համար ազգային ժողովում էր հեծի գլխավոր տնօրեն Եվգենի Բիբինը։ Այս մարդը համառորեն չպատասխանեց իր ղեկավարացի հիմնարկում կատարված չարաշահումների և վատ կառավարման մասին լրագրողների հարցերին։ Скажите, пожалуйста, вам известны вот требования населения Армении? Вам известно? В чём? Ну, они хотят, почему армянский потребитель должен платить за ваши долги и квартиры? Վարան Բաղդասարյանը խոսեց, ասաց, որ խմբակցությունը հարցեր է տվել և հիմա սպասում է հանձնաժողովի որոշմանը, Բիբինի դիրքորոշման մասին ոչ մի խոսք։ Ինքը առայժմ հիմնավորումներ չտվեց, իսկում է, որ հետևություններ կանեն, իրենք պետք է գնան և նորից մտորել այդ ուղությամբ։ Վարան Բաղդասարյանը չբացառեց, որ սակագնի բարձրացման թվային արտահայտության մասին կոնկրետություն կլինի հավանաբար հանձնաժողովի նիստից 1-2 օր առաջ, իշխանությունը չի էլ քննարկում, որ սակագինը հնարավոր է չբարձրացնել։ Ուսումնասիրում եմ փաստերը և այն օբյեկտիվ փաստարկները, որը որ կլինի, այդ օբյեկտիվ փաստարկների շրջանակներում իսկ հանձնաժողովը կայացնի որոշում։